Ծրագրի մեջ ընդգրկվելուց ակնկալիքները երկրում նոր կրթական մշակույթ ստեղծելն էր, բայց շատ մանրամասն չէի պատկերացնում, թե ինչ է դա նշանակում եւ ինչ որակի փոփոխություններ կարող ենք բերել։ Այս մեկ տարվա ընթացքում ունենալով նաեւ 26 բժիշկներ եւ բուժաշխատողներ, որոնց ես ինքս կրթել եմ, թե ինչպես ճիշտ դասավանդել բժշկություն, վստահաբար կարող եմ ասել, որ սա նոր մշակույթ է, տեսական գիտելիքի վրա հիմնված կրթությունից անցում կատարելու գործնական հմտությունների վրա հիմնված կրթության։ Ընդ որում, այստեղ ներառվում է ինչպես ամբողջ կրթական ծրագրի փոփոխությունը, այնպես էլ գնահատման նոր մեթոդների եւ նոր հմտությունների ձեռքբերումը։